pane Valerie, se setkrkin jesem a rege ja vai sormeng te kare haneluenk absormat. Med ara mengsk sumeng nor let's play, vori anun absormat. Jev ais let's play jamanak beng tsu iskatak shat moder. Lav, ishnenk, aisova mer mod Dragon Mouth-nem. Ինչպես շատերդ գիտեք, կա այդպիսի մի մոտ որը մեզ թույլ է տալին թռչել դրակոնի վրա նստած. Հիմա ես ձեզ մի քանի բան եմ ցույց տամ։ Լավ, այստեղ կա մի անգամից ծնել Ender Dragon։ Հիմա մենք կվերցնենք ամեն ինչ, ինչ որ մեզ պետք կգա։ Ես շատ մոդեր եմ քաշել, շատ։ Ոսկոր, առաջ ես ոսկոր կարող ես պետք չկար։ Ոսկոր պետք չէ, թամբ և ամենակարևորը ձուկ։ Ուրեմն ծնում ենք Ender Dragon-ին, նա ունի 60 կյանք, երբ որ ձուն պահում ենք, նա գալիս է մեզ մոտ։ Ահա, հիմա սա մեր Ender Dragon-ն է։ Դիմիք չետում համբը դնում ենք նրա վրա աչ կլիկով։ Եվ ինչպես տեսնում եք, մենք W-ն, Ans-ն, ամեն ինչ սեղմելով, ոչ որ իսկական Minecraft-ում։ Բայց եթե մենք սեղմենք R-ն, այսպես կբարձրանանք։ Հավեսա, չէ։ Օպալա։ Իսկ երբ որ սեղմում ենք F-ը, մենք իշնում ենք։ Լավ, պաուզա տվեց մի փոքր։ Բայց կան այսպիսի դրակոններ, ինչպես նրանց ստանալ։ Ինչպես նրան ստանալ, Fire Dragon, այդ դրակոնը, բայց կան նաև ուրիշ դրակոններ։ Հիմա մենք կփորենք ներքև։
Прозрачный дракон. Tumanitense hasta la moda, ¿no? Que a ver, kaşat, la moda cada vez que kaşat, tames muestra con él, otro dragón. Mi cani ravantas con natsan vumen. Baby Wolf of Dragons. Lava Dragon and Luna Lava I Head. Thanks. Instrument, I mean, just this book, twist of it, see. Thanks, goodness. Hard to reach him.